Ողջ ու սիրելի բարեկամներ, հրատապ տեղեկատվություն, անպայման միացեք մեր ալիքին, որ դիտեք Հայաստանում կատարվող կարևոր իրադարձությունները եւ այս տեսանյութի տակ սեղմեք հավանել կոճակը։ Մեզ են ուղարկել տեղեկատվություններ, նաեւ հետո մենք մտանք տեսանք, որ իրականությունը ադրբեջանական դրատվականներում տարածվում են տեսանյութեր, որտեղ բլոգերներ, սովորական մարդիկ, լրագրողներ, տեսախցիկները վերցրած ընկել են Ստեփանակերտի, Շուշիի, մի քանի այլ հայտնի վայրերի տարածքներ ու ինչ են նկարահանում։ Դա հայերից մնացած միակ զարմանալի բաներ նա, այսինքն եկեղեցին չի, խաչքարը չի, ճանապարհները չի, հայերի թողած դղյակները, սոված քանդված պետություն ու դղյակներ, դղյակապետությունա չէ Հայաստանի Հանրապետություն եւ Արցախը եղել, մենակ լափեն դղյակներ սարքեն, ժողովրդին դնեն էշի տեղ, իրանք հարստանան։ Սրանց գործելաոճի երեսից Լեռնային Ղարաբաղը կործանվեց։ Ու այսօր ադրբեջանցիները կամերաներով գնացել նկարում են, ասում է, «Էս որտեղից հայերին այսքան փող, որ Ղարաբաղը սենց անմխիթար վիճակում են թողել, ոչ ճանապարհ կար, ոչ նորմալ ճաստեր կային, ոչ մի բան չկար, դիրքերը ամրացված չէր, զենքը 90-ականների 80-ականների զենք էր, քանդու քարապ մի վիճակ, էլ չասենք, որ Ստեփանակերտից դուս ես գալիս, օրինակ մտնես ինչ որ գյուղ էր, այդտեղ ավելի ահավոր վիճակ էր։ Աղդամի մասին, որ խոսանք, ավելի լավա չխոսանք, ամբողջ հայ ազգը կլացի, որ Աղդամը հիշում ես, մտնում է իր Աղդամ, այսքան Աղդամ չկար, կար անունը, ցուցանակը, որ այս տարածքում եղել է քաղաք, անունը Աղդամ, ու սենց քանդված տներ, եւ այդ տները կոչվել է Աղդամ, ու կոչվել է հայրենիք, այդպես էք հայրենիք պահել սրիկաներ։ Այսօր թուրքը ձեր վրա ու ամբողջ հայ ազգի վրա ծիծաղում է, ասում այս ա եղել իրանց Ղարաբաղը գրավելու միակ նպատակը, որ Ղարաբաղի հաշվին որոշները հարստանան։ Այո, այդ ա եղել, ուրիշ բան չկա, եթե անկեղծ այդ ա եղել, այդ ա եղել, Ղարաբաղը գրավել են, սպարապետի գլուխը կերան, որ իրանք լավ թալանեն, լավ լապեն, սպարապետը չբրներ վզներից ու չկզասներ, ասեր, «Ես ինչ եք անում, ես գնամ Ղարաբաղ ազատագրեմ, որ դուք Ղարաբաղի ու Հայաստանի հաշվին ժողովրդին թալանեք»։ Էս ա եղել սպարապետին, Դեմրճանին վերացնելու իրական նպատակը։ Դե գնացեք, թե ով ա վերասրել, ով որ հարուստա քաղաքականության շնորհիվ, իշխանության շնորհիվ հարստացել են, այլ սպանել է Վազգեն Սարգսյանին, որովհետև եթե լիներ Վազգենը, Ղարաբաղից թալան չէր լինի։ Այսօր շատ ցավալի է, որ եղել է հեղափոխություն ու շատ քիչ մարդիկ, կամ կարելի ասել ոչ մեկ գրեթե, այն ով որ պետքա պատասխան տար, պատասխան չտվեց, հիմա վերարտադրվել է պրոցեսը ու կրկին դատու դատաստանի գործընթացներ ա սկսել Հայաստանի Հանրապետությունում, քնչականն ա կանչում, դատախազությունն ա կանչում, հակակոռուպցիոն կոմիտեն ա կանչում, տարբեր մարդկանց, Սերժի աղբորը Սաշիկին, իրատղաներին, կնոջը նույնիսկ կանչում են հակակոռուպցիոն կոմիտե, շատերին են կանչում, բայց ուր ա պատասխանատվություն կա։ Արթուր Վանեցյանը ասում ա, Սերժ Սարգսյանի եղբոր Սաշիկ Սարգսյանի մեկ հաշվին, ընդամենը մեկ հաշվին կա $30 միլիոն, ու ես նույն Արթուր Վանեցյանը, չենք խառնում, հենց ես նույնը, ամիսներ թե տարիներ անց կամ թե մի տարի անց ինչ էր ասում, ասում էր, Սաշիկը թալան չի ա, $30 միլիոն ունի մի հաշվում, գնում ա Սաշիկի աղբոր Սերժի կուսակցության հետ, դաշինք ա կազմում, դառնում են պատիվ ունեմ դաշինք, այն որ նախ գործողությունը ասածդ ու արածդ պատիվ չունես, անպատիվ էր, մի բան էլ կուսակցության, այլ ճիշտ խմբակցության անունը դնում եք պատիվ ունեմ, Սաշիկի եղբոր Սերժիկի հետ կապում ես կոալիցիա ու մտնում ես ազգային ժողով, ոնց հասկանանք, խառը վիճակ, մեկը սրանա դավաճանում, մեկը այսքը դավաճանների պետություն ասա, Նիկոլը քեզ տվեց գեներալի կոչում, դու դավաճանեցիր իրան, դու այլևս այդ պատիվ մատիվ թողեցիր, դուս եկար, հրաժարվի գեներալի կոչումից, մի ասա, որ դու գեներալ Վանեցյանն ես, ասա ես գեներալ չեմ, եւ հետո Ռոբերտ Քոչարյանի մասն էր խոսում, Ռոբերտ Քոչարյանը ոնց հա ձեռք բերել կոնգրես հյուրանոցը, $2 միլիոն, եթե չենք սխալվում, ասավ $2 միլիոն կաշառք տալու
երկու կամ հինգը ասել, եթե տեսանյութը բացենք, կտեսնենք, բայց ասել է, որ կաշարք տալու միջոցով ա Ռոբերտ Քոչարյանը ձեռք բերել ինչ-որ հյուրանոց, ձեռք սեղմումներ, քեֆ ուրախություններ մարդկանց հետ, որոնց Արթուր Վանեցյանը համարում էր պետությունից թալանած թալանչի մարդիկ։ Ինչ ասես, ինչ ասես ես մարդկանց, թուրքն էլ վրետ ծիծաղումը, ասումա, սա Ղարաբաղը զզվելի վիճակում էր, քանդուքարապ, անմխիթար, ասումա, ոնց թողել ենք եկել տեսել ենք, հիմնականում տենց էլ մնացել է, Ստեփանակերտում երկու հատ ավել շինություն էին հայերը սարքել, էդ էլ Քրք Քրքորյանի արևը ապրի ինքն արել, ոնց թողել են, էդտենց էլ մնացել է, մենակ դղյակներ ավելացել, Սփյուռքի միլիարդատերերի փողերը տարել են, դղյակներ են սարքել, որ անձնական հաճույքներ վայելեն, բայց այդ փողը ամբողջ ժողովրդինն էր, պես ա եղել, Հայաստանը տվել ա զավակներ, որոնք դավաճաններ են, եւ այսքան զզվելի կեղտոտ սրիկաներ, որոնք թուրքից ավելի վատն են հայ ազգի համար, Հայաստանում վխտում են, եւ սրանց պետք ա օր առաջ բռնել ու պատասխանատվության ենթարկել, անգամ այսօրվա իշխանության մեջ էլ տեսնում ես խաբեություններ կա, իհարկե կոնկրետ Նիկոլ Փաշինյանի մասին չենք խոսում, ինքը եթե սրա մասին պարզ տեղեկանա, հրամաններ կտա, կգնա կբռնեն եւ թող լսի ու հրամանները տա, քաղաքապետարանի տարբեր գործողություններ, որ չգիտեմ, բարեկարգման աշխատանքներ եւ այլն եւ այլն, ուշադիր վերահսկեք, որովհետեւ շատ անհամապատասխանություններ կան, շատ թալանի վտանգ կա, ճիշտ ոչ թե վտանգ կա, այլ արդեն արել են ինչ-որ տեսանելի բաներ կա, որ չգիտեմ, ինչ-որ գույք պետք ա գնեն, բոլորը գիտեն այդ գույքը օրինակի համար արժի $1,000, բայց իրանք այդ գույքին վճարում են, չգիտես խի, $10,000, մարդիկ զարմանում են, ասում են, ոնց կարա սենց բան լինի, ծառեր էին առել, տնգել, ամեն ծառը գնվել էր 200-300,000 դրամով, եթե չենք սխալվում, բայց այդ ծառը օրինակ արժե առավելագույնը 60,000 դրամ, սա ոնց կարելի է հասկանալ, ու ամենավատ էն էր, որ իրանք հերիք չի այդքան փող էին տվել, մի բան էլ չորացել էին այդ ծառերը, որտեվ չեն ջրել, այստեղ փողերի լվացում կա թե չկա, իհարկե կա, ով ա պատասխան տալու, հակակոռուպցիոն կոմիտեն ինչի չի մտնում քաղաքապետարան, ոնց կարան մի բանին վճարեն շատ, 10 անգամ ավելի շատ, երբ որ դրա գինը այդքան ա, ու վերջ, այդ ա գինը, այս ծառը արժի առավելագույնը 60,000 դրամ, ոնց կարաս դա գնես 300,000 դրամով, ու այս դեպքերը մեկը չի, երկուսը չի, շատ դեպքեր են, ասֆալտ են անում, հետևից երկու օր անցնում ա քանդվում այդ ասֆալտը, ու էլի մնաց տարիներով փոս ա դառնում, մարդիկ ստիպված մեքենաներ են ջարդում, Տիգրան Ավինյանը տեղյակ ա սենց բաների մասին, եթե իմացանք, որ Ավինյանը տեղյակ ա ու թողել ա սենց այս ամենը, շատ խիստ կնեղանանք, եվ մենք դիմում ենք ոչ թե Ավինյանին, այլ Փաշինյանին, հետևացեք։